Sam Ferhat'a doloros bamek hastası. Ben gelip pijama koyunurum. Duel bedi miyiz noktas? Duel bedi miyiz noktak meyrem kezi. Hargımen. Zer bu saatinleri hargımen. Bedi miyiz noktak asek. Ben asek asek baron da takas et martik. Et, et, vela benimki arjan için. Yek, mirope avartı. Mek çekiden kendine kofi ekhamun, te inçen anam. Mirope mi avlanasın. Asvela. Մենք հանած չենք։ Սակ փազոտած մարդիկ են, ներվեր չկա մեզ։ Ինչ էինք անում, մտնում էինք, չէին մտնում, խոսում էինք։ Ռամո, Ռամո։ Ես մատրում եմ ասում։ Ռամո, Ռամո։ Ես մատրում եմ ասում։ Հələ հետիկ չի մի հատ ուղարկեցին ընդև։ Լակոտի տեղ են դերը խաղացնում են ինչը։ Այդ կա տղամարդկություն են։ Հենի ասի ես ձեր գործը չեմ, վարուտ չեմ ընդունում, մենք էլ այդ մեր անելիքի իմանանք։ Ոչ թե։ Հայա, հայա։ Այդ է հարգանքը ցնողների նկատմամբ էլի դահուլ չու։ Հալո։ Տվյալահաշվությունից ասել էին, որ հակակորցություն կոմիտե են ուղարկել։ Ձեզ հակակորցություն կոմիտեից ասացին, որ հաստատ չեն ստացել։ Այո, ասացին, չեք ստացել, եկել ենք ստեղ, հիմա էլ չի դուրս գալի։ Որ ինչու չես ուղարկե։ Անտեղ ասում ա չենք ստացել։ Գոնե հելի ասա հեսա կուղարկեմ կամ չեմ ուղարկելու։ Մի պատասխան տուր։ Իմանաք մեր անելիքը, մենք ստեղ ժամանակ չունենք կանգնելու։ Հազար ձևի գործեր կա։ Երկրի հետ կապված, ոչ թե մեր անձնական։ Որտեղ ժամը սուղ է արդեն։ Ձեր կարծիքով ինչու են ձգձգում։ Ձգձգում են, օրեր են ձգձգում։ Կարող է հանդարտվի, ոնց որ էս տարի ու կեսը հանդարտվել է, կարող է մի քիչ էլ հանդարտվի տարի ու կես, չի հանդարտվելու։ Իսկ ժամանակը արդեն ոչ թե օրերով է գնում, այլ վարկաններով, մեր ուզածը, րոպեներով պետք է արվի, րոպեներով։ Ասում են ներսում խորհրդակցություն է, ի՞նչ խորհրդակցություն է, տեղյակ է ձեր գործի հետ կապված է։ Ոչ մի, այդ կարող է խորհրդակցությունը սուրճ են խմում, բայց ասեն խորհրդակցում ենք։ Ինչի մասին է խորհրդակցում, ամեն ինչը պարզ է արդեն։ Գոնե, գոնե։ Արտուր, դադախազես, գոնե քու կաշվից վախենալով, գոնե։ Նիկոլին կաչի հարցակնության, գոնե։ Ասա, ահա, կաչել եմ հարցակնության։ Էդ էլ չես անեմ։ Նիկոլը թռնելու է մի գիշերում էդ է։ Դու մնալու ես ախր, այս ժողովրդին ինչ ես ասելու։ Դու ինքդ եք փաստ։ Դամը խորհրդակցություն են անում, սպասում են դրան ինչ հրահանգ կստանան վերևից։ Ո՞նց շարժվեն։ Դա ասում է, ես դեմ չեմ, ես մեր ոստիկանները կռվել են։ Հարազատներ են կորցրել, միգուցե ինգերներ, ախպերներ։ Ինքը հույսը տնում է, ինքը ասում է, ես էլ եմ կռվել։ Արա, եթե դու կռվել ես, բան չունեմ, դատախազը, եթե դու կռվել ես, դու տեսել ես ընդ ինչ էլ է, դու տեսել ես։ Եթե քո մեջ մարդ կային, մի գեներ մարդ կային, դու մի ձերբակալած լինեի։ Լավ, լավ, հանգիստ, հանգիստ։ Հա, բերեմ 5 հրատ ոստիկան, ոստիկանը մեզ ինչ պետք է անեն։ Քո տարիքի տղա է գործրե։ Եկել ես ինչ ա, ինչ ա։ Դու չգիտես ինչ ա։ Չէ, չի ինքը մեր անջուշի։ Ես ասում դրզես։ Ինչա տղա ջան, դու ինչ ես ասում, ինչ ես ասում։ Լավ, լավ, շատ փոքր չէ։ Ես մեզ խափել են, ասել են կռվեք, խափել են։ Ինչ ունեք, չունեք, գնացեք, պահեք, սարդարապատա, խափել են։ Հետևից ձեք չեն տվել, սնունդ, ջուր չեն տվել։ Գնացե տեսել են, էլի անի։ Ձեր տղեկը չէ շուշի մծրի կլուբը տրակցրին։ Ձեր ձերը չէին։ Լավ, լավ, ձերն էին։ Հիքա ասես, չէ՞ միչև շուշին չտամ։ Պատերազմը չի կայնելու։ Այսինքն մարդը իմանալով ձեզ կոխելա տեղ, կլուբը ու տրակցրելա ցելով նախագահականին մեջ շարավիղով, ոչ մի փափուշ չի կնգել, ոչ մի գրանատ չի տրակել։ Դուք պատկերացնու՞մ եք, որ դա լրի մտածված ա եղել։ Ոչ ձեր ֆորմեն ասինում, ոչ բանակայինի ֆորմեն ասինում, այնի ներա, այնի հայրան արյան կարոտա լրիվ, այնի մատաղար է, 25-ին 25,000 տղուն ենց պրգեցիր, 5,000 ներքու մատաղացուն։ Կարայան, այի չեմ արե, գիչ ես արե, ում տղեն ա ումիս պակաց, խես էդ 5,000-ին մատաղար է։ Ախպերս նադատոր բերեք, հրեքի կա։ Զովացի ախպերերը խանած բալա բդյունը նադատոր բերեք, մեր ժամատոր ենք ուզեմ ունի։ Դու գիտեք ինչ ա, ձեզի խնայելու ա, բացարձակ։ Են չի կարչունիմ։ Բայց ինչ պիտի պատգամավորների զովածի ծնող թողերի, պատգամավորը որպես ինչ էլի։
Ոչ մի պատգամավորը մեզի պետ չէ։ Զովածի ծնող թողելի վերև։